Փարիզում տեղի ունեցել Ֆրանսիայի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունների միջև քաղաքական խորհրդակցությունների հերթական փուլը։ Երկու երկրի պատվիրակություններն անդրադարձել են 2020 թվականի նոեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի եւ նոեմբերի 26-ի երկկողմ հայտարարությունների իրականացմանը Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված ջանքերին։ Քննարկվել են նաեւ երկկողմ գործակցությանը վերաբերող մի շարք հարցեր։ Առողջապահության համաշխարհային ցանցը կապկի ծաղկի տարածումը համավարակ է հայտարարել։ Կազմակերպության հաղորդագրության մեջ նշվում է, որ 58 երկրում հաստատվել է վարակման շուրջ 3500 դեպք։ Հիվանդությունն ակտիվորեն տարածվում է։ Վարակի բացասական ազդեցությունը մեղմելու համար անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել եւ կանխել դրա տարածումը, քանի դեռ մահվան դեպքերը քիչ են, ասվում է հայտարարության մեջ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էլ արտակարգ նիստ է հրավիրել գնահատելու կապկի ծաղկի համաշխարհային վտանգը։ Եվրահանձնաժողովը բանաձև է ընդունել աջակցություն հայտնելով Ուկրաինային եւ Մոլդովային Եվրամիության համակցության տեխնատուի կարգավիճակ տրամադրելու նախաձեռնությանը, հայտնել է Եվրախորհրդարանի նախագահ Ռոբերտ Ամեցոլան։ Խորհրդարանականներն իրենց աջակցությունն են հայտնել նաեւ Վրաստանի եվրոպական հեռանկարին, սակայն նշել, գործնականում դա հնարավոր կլինի, երբ Թբիլիսին համապատասխանի Եվրահանձնաժողովի առաջնահերթություններին։ Եվրախորհրդարանի բանաձևը խորհրդատվական բնույթ է կրում Ուկրաինային եւ Մոլդովային Եվրամիության համակցության տեխնատուի կարգավիճակ տրամադրելու մասին վերջնական որոշումը կկայացվի Եվրամիության գագաթնաժողովում, որը կամփոփվի հունիսի 24-ին։ Վրաստանի վարչապետն իր հերթին համոզմունք է հայտնել, որ իր երկիրն ավելի արժանի էր Եվրամիության անդամի տեխնատուի կարգավիճակին, քան Ուկրաինան ու Մոլդովան։ Ռուսաստանի, Բրազիլիայի, Չինաստանի, Հնդկաստանի եւ Հարավային Աֆրիկայի ղեկավարների մասնակցությամբ տեղի է ունեցել BRICS գագաթնաժողովը։ Վլադիմիր Պուտինը նշել է, որ BRICS-ի երկրների գործակցությունը շարունակաբար ամրապնդվում է, ձևաչափի հեղինակությունը տարեց տարի աճում է։ Միջազգային հանրության առջև ծառացած մարտահրավերներին հավաքական արձագանք է հարկավոր աշխարհում տնտեսական ճգնաժամի պատճառն առանձին պետությունների չմտածված եսասիրական գործողություններն են, ընդգծել է Կրեմլի ղեկավարը։ Սի Ցինփինը համոզմունք է հայտնել, որ BRICS-ի երկրները պետք է միասին պայքարեն միակողմանի պատժամիջոցների եւ դրանց չարաշահումների դեմ։ Կոչ են կանում հրաժարվել սառը պատերազմի տրամաբանությունից եւ դաշինքային արճակատումից, նաեւ հորդորում են կապահովել մատակարարումների ու արտադրական գործընթացների շարունակականությունը, հայտարարել է նախագահը։ Նիստի ավարտին հնգյակը կողմ է արտահայտվել Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև բանակցությունների վերսկսմանը։ Իսրայելի արտգործնախարարը 16 տարվա դադարից հետո առաջին անգամ Թուրքիայում է։ Արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ հանդիպումից հետո Յայիր Լապիդը հայտարարել է, որ երկու երկրները ցանկանում են հնարավորինս շուտ լուծել դեսպանների վերադարձի հարցը, հավելելով, որ կողմերը կարող են բարելավել քաղաքական եւ տնտեսական երկխոսության մակարդակը։ Թուրքիան եւ Իսրայելը հետ էին կանչել իրենց դեսպաններին 2010 թվականի դեպքերից հետո, երբ իսրայելական հատուկ նշանակության ուժերը գրավել էին թուրքական Մավի Մարմարալ Աստանավը, որն ուղարկվել էր ճեղքելու Գազայի հատվածի շրջափակում։ Դիանա Գասպարյան, Լուրեր։